Որ հերգինսես սուրբ երիցի անունքով, եկեսս արքայությունքով, երիցին կամքով, որպես հերգինս եւ հեգրի, ես հարց մի հանապազոս, ուր մեզ այսօր, ես թող մեզ պարտից մեզ, որպես եւ մեր թողունքներով պարգաբանած, եւ մի տան ես մեզ ի փորձություն, այլ փրկիազ մեզ ի չարեն, զիքոյի արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, Ես գործը սերած մերոց ուղիղ արայի մեզ տեր, ես գործը սերած մերոց հաջողյա մեզ ամեն։ Ուրեմն, նստեք սիրելի երիտասարդներ, ես ուրախ եւ ողջունում եմ ձեզ Մարմաշենի հովության ուրեմն երիտասարդներին, որ այսօր այստեղ են գտնում եւ ուզեցին նաեւ մեր դասին մասնակից լինեն։ Անցյալ դասին մենք խոսեցինք մարդու ֆիզիկական ոլորտի մասին եւ հիմնական կետերը այն էր անձնավորության ամեն մեկը անձնավորությունն է եւ ասեցինք մենք մի բան որ աստված ձեզ յուրահատուկ է ստեղծել ամեն մեկին կարող է տարբերվել ձեր մաշկի գույնը կարող է տարբերվել ձեր մաշկի որակը կարող է տարբերվել ձեր աչքերի գույնը կարող է տարբերվել ձեր քթի ձևը հա մազերի գույնը հասակը այսպես ասեմ բայց աստված ձեզ հադուկ է ստեղծել ամեն մեկը իբրև անձնավորություն է ստեղծել եւ աստված ձեզ սիրում է այնպես ինչ որ դուք կաք երբեմն դուք ձեզ այդպես չեք սիրում օրինակի համար դուք մտածում եք որ քիթս լավ չի ադամներս լավ չի հասկանում եք չգիտեմ մարմինս շատ գեր եմ օրինակի համար, շատ նիհար եմ, կամ նայում եք նիհար եք, բայց գեր եք տեսնում ձեզ հայլու մեջ, այսինքն նույնիսկ դու կարող եք տարբեր կարծիք ունենալ ձեր մասին, բայց աստված ինքը իր արարածի իբրև ձեզ ստեղծել է, ինքը ձեզ գնահատում է առանձնապես, եւ դուք եք պիտի ձեր անձնավորության մեջ գնահատեք ձեզ այն իմաստով, որ վստահեք աստծուն, որ աստված ծրագիր ունի ամեն մեկի հետ կապված, Եվ այդ ծրագրի մեջ դուք ամենալավն եք իրականության մեջ։ Ինքը չի սխալվել ձեզ, որ այսպես ստեղծել, այսինքն՝ պիտի գնահատեք Աստծուն տված ձեզ եւ փառք պիտի տաք Աստծուն։ Մենք սրա մասին խոսեցինք, ֆիզիկական ոլորտի մասին նաեւ անդրադարձանք, որ սովորաբար մենք մարդու համար արտաքինից ենք, որ բան ենք ասում։ Նաեւ մենք ֆիզիկականին արտաքինին եւ առաջին հայացքից դրանից ենք հաղապար կազմում թե ովա ինքը երբեմն էլ օրինակ վերջ չեմ ասել քիչ անձնավորությունը մուսկուլներով բանով սենց ինչ կասեք այդ մարդու մասին առաջին հերթին սպորտսմենակ ասեք ուժեղ տղայա չէ օրինակ կամ էլ այդպես մուսկուլներով աղջիկ ինչ կասեք իրա մասին Ուժեղ աղջիկ, դա, նայած ճաշակի, բայց առաջին գաղափարը արտաքինից ենք կազմում ենք, որը ոչ միշտ կարող է լինել ճիշտ, ոչ միշտ կարող է արտաքինից ճիշտ գաղափար կազմել, կարող է ճիշտ լինել, հիմա մենք այդ ամեն ինչի մասի խոսեցինք, հիմա գործնական աշխատանք իրարության այդ ամեն ինչի պիտի անդրադառնամ, եւ պիտի իրար հետ քննարկենք, թե ինչի մասին է խոսում արտաքինը, Հարց, արդյոք արտաքինը արտացոլում է մարդու իրական եսը։ Հարցը տալիս ձեզ։ Ասում նայա ժամանակ։ Ճիշտ է, այդ աղջիկան։ Ասա, նայա ժամանակ ես ասում։ Ոչ։ Մի քիչ պատասխանեցիր, դա համոզիչ չէ։ Ոչ, բայց։ Հա։ Ինչ, ոչ բոլորս է, բայց կարող է արտահայտել իրականությունը։ Իրականը արտահայտում։ Օրինակ Աստվածաշունչն ասում է, որ մարդը ինչ սրտի վրա ունի, դեմքի վրա արտահայտում։ Այն հարա փոքր է։ Հնարավոր է, չէ՞։ Որոշ բաներ արտահայտում են մարմնի վրա։ Օրինակի համար մարդու ֆիզիկականի մասին ինչ կարող է իր արտաքինից մանանեք, հա՞։ Դրա թեմբլիկը իրականում կարծես օտուտով է։ Հատակիրա։ Չէ։ Նիհարա ասում է, հա, ճիշտ է։ Ինչու՞ չէ հիվանդություն ունի։ Մեկը։ Շան մեջ։ Հայկը ասում է, որ ինքը լավ ուտում է, բայց մեկը նիհարա։ Ինչո՞ս է, բայց ես է։ Հա՞։ Մեջը ծեն։ Ուրեմն արտաքինը կարող է խափել, խափել, բան խափուսիկ լինի, համաձայն եք։ Հա։
Հա։ Այո։ Ու ասենք ես հիմա մի քանի նկարներ ցույց կտամ ձեզ, եւ կուզեմ որ դուք ասեք, խնդրում եմ ձեզ փորձել բացահայտել այս մարդկանց հուզական, սոցիալական մտավոր ոլորտները արտաքինից։ Ինչ կասեք, ով կասի։ Գինը մի քիչ։ Հիմա ով է ձեզանից ուզում, մեկ մի հատ եկեք բանանել։ Հա։ Դա մերի կարծիքով։ Մեր հյուրերին, օհա, չէ։ Երկրորդ դասին է եկել։ Ասմա։ Ուրեմն այս աղջիկը, ինչքան լսել եմ առաջի դասին եկել է, անցած դասին, Մարգարիտան է, աղջկաս դասարանցին է, ուրեմն ու ասմա սաղ շապած սպասել է, որ գալա, տենանք ինչ ասում։ Որտեղ է, որ ոչ ինչ կար։ Հայ չէ, դե նշան հաստա։ Հա։ Ոգի պրոֆեսիոնալ մտածում եք։ Դեպի բայց իրանց հոգեբանական վիճակի մասին ի՞նչ կար ասած։ Դու դասի մնաք ատամների, ասեն նույնիսկ ֆիզիկականի որոշակի մասի համար։ Հիմա սոցիալական վիճակի մասին ի՞նչ կասեք։ Սոցիալականը հարուստ չէ, սոցիալականը դա բանը չի։ Մենակ հարուստ ֆինանսականը չի, սոցիալականը իրանք զույգեր են ոնց որ, հա, համաձայն է։ Այո, նկարվում են ուղակի, ծառայների նկարվում են, դրամայի ժպտում են, թե չէ ժպտում են։ Չէ, բայց ինչ որ նկարվում ոմանք չի։ Հա, ասեմ, հոգեբանները ասում են, որ երբ որ մարդը կեղծ է, ժպտում ես, բաները հավաքվում են, ստերին տեղ բանը չկա։ Դե գինը կա։ Գնում ենք։ Ենթադրում ենք, որ իրանք ինչ են։ Զիգեր են։ Պրոստո զույգեր։ Հայտոսյան։ Հայտոսյանն էս բան ասում։ Ես ուզում եմ ասել ամուսիններ են։ Բայց ինչ իմանաս։ Հա, ուրեմն հնարավոր է, որ իրենք ամուսիններ չեն։ Բայց մենք այս արտաքինից, այս վիճակից կայելով այսպիսի ենթադրություններ ենք անում։ Այս մյուսը իրականում դասից հոգնած են դրամային երիտասարդները։ Հա։ Ուղղակի փողոցի մասն էլ ասա գալի։ Հա։ Հա, ոչ նայեմ։ Այդ դեպի տեղը ոնց որ հանդիկ են։ Համաձայն եք։ Իրականում դասից հետո են հոգնած ու այս դեմքով են քայլում։ Սովորած են ավելի կարևոր դա մոդելը։ Այն ինչ կարող եք ասել, հոգեբանականը ինչ որ խնդիրներ ունեն։ Այո, ես դասից եմ։ Մի երկու ոնց են հաջողել։ Լիքե SMS-ը եկեք ուզեմ պատասխանել։ Իրականում հետո Ո՞վ ասում։ Ո՞վ ասում։ Մենք։ Ասա, դուք ասեք։ Բայց անունը տասա, որ մնացածը սովորեն։ Մարգարիտն եմ ես։ Մարգարիտը։ Այո, վեճի, Մարգարիտն է, ամեն նա դեռ Մարգարիտա կա։ Չէ, ես Մարգարիտն եմ հենց։ Քանի կար ինչ անաներով է, հիմա Մարգարիտաներն է շատանում, հա, մի րոպե։ Ինտերնետ չունի։ Մտածենք ինչ ու ինտերնետ ունենան։ Հա, Մերուժան է։ Մերուժան է պետք, չէ։ Կարաս բերես։ Հետո ասա ինտերնետ չեն ասի։ Հա։ Ուշադրություն։ Ես ասացի սոցիալականը։ Սոցիալականը։ Ընկերներ են երևի։ Ընկերներ։ Ընկերներ են։ Տանկուիլեր։ Ընկերներ։ Հա։ Ուրեմն, ուրեմն բան են, ուսանող են, ուսանող են։ Հետո Հետո բան են պատմում։ Ֆիզիկականի մասին ինչ ասել։ Բոլորը մի հոր են, կամ մի հայ։ Ահա, երևի ուսանող են, ուտելու բան չունեն։ Հետո Հայդոսյանի բանն էլ կարող ենք, ուտող են, բայց չաղացող են։ Հետո բայց կարաչի չլինի։ Իսկ գուցե զբոսաշրջիկներ են, որ եկել են հաճախել այդ ցարածում։ Զբոսաշրջիկներ, ու կա չպիտի ունեն, հա՞։ Դա քիչ մոտեցում է։ Գնանք առաջ։ Այդքան արտաքին սոցմեդիա։ Նո։ Դու ճանաչում ես ազդապես, այսինքն, հա՞։ Ազդապես չէ, բայց գիտես։
Հա։ Այսինքն քեն այս մարդը ի՞նչ է։ Ինչ կարա ասեք իրան, սպորտսմեն է։ Հա, լավ, դու դիտես իրան։ Իսկեն լսել ես կամ կարդացել ես։ Հա, դու որտե՞ղ զբաղվում ես այդ բաներով, չէ՞։ Հիմա հետո Կապուղակի մարզվող է։ Մարզվող է, բայց ինքը նպատակ ունի, օրինակ։ Դու գիտես, բայց իրանք չգիտեին օրինակի համար։ Հա։ Նպատակ դա է։ Մենա։ Էտոս մաշտի գույնը։ Ինքը նա է ավամորտ։ Շելամորտ է ինքը, հա, այսպես ասեմ, ինչքան հասկանում եմ։ Ինքը նոր է բանակից։ Չէ, նոր է բանակից։ Հա։ Ինքը նոր բանակից։ Հա։ Չէ, Նոր է եկել երևի բանակ, շատ շատ աչքերի մեջ դիտքը բանկաշկում էսեն։ Բայց ինձ ամանին է, գիզն է բանկաշկում։ Երևի առաջին օրն է իրապահելուկից։ Հա, նա էլ ինչ էր ասեցի։ Ուրեմն զանազան բաներ ասեցի։ Մեկ վերթո։ Այն Էլեն, ինչ ես ասում, ինչ ես ընդհանրում։ Արդեն ամուսնացել եմ Ադանի կամազ։ Հա, հետո մեկը մատանը ապակինից ինչ որ բան գտա։ Դուք դեռ փագենք մեզի չի երևի։ Ոսկան դիտա մոդը։ Դերից բան մի հատ չի կարող է։ Մեկը նշել։ Բելոն ինչ կարա ասի։ Խնդրում եմ արդայդվեք էլի հետասաբեր։ Հետև հարսանիկ է։ Ինչ է կարժի հիմա։ Այո։ Ուրեմն հարցը չի ինքը, հարց չի։ Այդ դուք ուրիշ բաների մեջ ապակինից բան, որ ինչեմ էսի ցույց տալիս ու ասում ձեզ, որ շատ հնարավոր է, որ սկսել ձեզ ասածը չի, կամ ձեր ենթադրածը չի այդ ամենը։ Ուրեմն կարող է տարբեր լինել։ Դրա համար էս ինչ որ ասեցի, օրինակի համար հրան դու ինչով էիր հիմնավորում, որ այս անձնավորությունը ուղղակի սպորտսմեն չի, ինչով հիմնավորեցիր։ Այսինքն դու ճանաչում ես, դու ճանաչում ես, նայեք, ամեն մեկը, որ ասում եք տեսողականով ինչ-որ բան առաջի հայացքից կարծիք կազմեցիք այդ ֆիզիկականի, բայց Հրանտը ճանաչում ես, կարդացել ես, տեսել ես, հնարավոր էր այդ տարբերակը նաև անմիջական ճանաչողություն լիներ, չէ՞, հետո ինգեր լիներ, հնարավոր է ինչ-որ ձևով, թեկուզ բանով, հնարավոր է, ուրեմն ձեր ասածները շատ կարևոր է, որ դու փորձեք, նաև եթե ուզում եք մարդու համար եզրակացություն անել, այդ եզրակացությունները երբեմն իրականությունից կարա հեռու լինի, որտեղ ելնելով արտաքինի չեն կարա ասեք, թե ով է ինչ է։ Իսկ ուսը իրոք ռեկլամ էր անում այդ աղջիկ, թե ոչ թե հասնացու ես, իշխան էր, որ մադին, մեկ ասես մադանի է դրած։ Ինչ պիտի անենք, որ ճանացենք ձեր կարծիքով, ինչ կարող ենք անել իրականում, ինչպես կարող ենք, որ մարդու կարանանք ճանաչենք մենք իրականում, ոնց կարանք պարզել։ Միրոբե, ով էր ասում, անունդ ինչ էր։ Սոֆին ասում է։ Հետո այդ մարդու հետ շփվել։ Այդ մարդու հետ ճանապարհ գնալ։ Ճանապարհ գնալ։ Այսինքն, բայց մեկ-մեկ ճանապարհ են գնում, չեն ճանաչում, չէ՞, բայց շփվել, ճանապարհ գնալով շփվել, այդպես ավելի լավ է։ Բայց ուրիշներից տեղեկություն ստանալով այդ կանը լավ չէ։ Կարող է այդ մարդը նախանձից ելնելով ված բաներ ասել մարդու մասին։ Ուրիշների տեղեկություն անձնապես ես ուզում ճանաչել, հասկացա, լավ բան ես ասում։ Հետո Որևէ աշխատանք կան այդ մարդու հետ։ Ահա, բայց հետո ներուժան բան։ Իրականում ներուժան ներջանում ես դու։ Հնարավոր է։ Ուրեմն ինչ կարելի է ասել մարդու մասին։ Ուրեմն ինչպես կարող ենք ճանաչել մարդուն, ինչպես կարող ենք ինքն նրա հետ զրույցից։ Համաձայն եք, նայում եք մեկը, այսպես Այն մեկ դեմքին վախենում եք մոդենակ, բան ասենց, մրութներով, բանով, լուրջ,
Մեկ-մեկ իր հայրերին են, չէ՞ դենց մոդենում, ասում են, չեն ուզում մոդենան։ Էլ նմա դենց։ Հա։ Ուրեմն, բայց երբ որ զրուցում եք իրանց հետ, սկսում եք ճանաչել այդ մարդու ներքինը, ով է, ինչ է։ Հա, զրուցից։ Մարկարի, ով էր, Լաուրն էր։ Լաուրա, թե Լաուր։ Լաուրան ասեց աշխատելով կամ կարելի ասել խաղալով նաև։ Հարա, չէ մի խաղ խաղանք, օրինակ, թե գուզ մեծենդեն են խաղ խաղում, գիտեք, հեսա մի խաղ խաղալու ենք, չէ, թե գուզ, օրինակ է համար, այս մի քիչ ենք ունտակ, ոնց որ կեսն այրեպում, կա մի քիչ հեռու բեր, լավ կերևա, ելնելով նրանից, թե ինչպես են կատարում իր խոստումները, համաձայն եք, կարևոր մի հատ բան է, հիմա օրինակ է համար, կարծում եք ոնգերն է լավ մարդ է եւ այլն արտաքինից է սիրում բարեհամբույր եւ այլն, դա չես կարող անես միարա։ Հայլի, ծռեցիր, բայց արդացեցիր միարա։ Մի բան կարող եմ ասել։ Ասա։ Նույն ենթադրություններով այն զույգը ոչ կար, մի ամաղջիկ կար, ասեց Ադամներին նայելով, ասեց, կարող է իրանք է Ադամի մազուկի խոսք կինեին։ Հա, կարող է, շիխոանալիզ ես անում հիմա դու, սենց ասեմ էլի, ելնելու է դիրավի ճագից։ Նայում ես, ուրեմ է, եթե մարդը տեսնում ես, որ ինքը իրա խոստումները կատարող մարդա, պունկտուալ մարդա ունենալու համար, դու իրա մասի սկսում ես ճիշտ կարծիք, չէ, ով է ինքը, համաձայն եք թե չէ, կամ ընկերասերա, նայում եք, ասենք են, չէ, հասկանում եք արդեն կամաց կամ, բայց շփման միջոցով պիտի լինի։ Կամ ով երբ որ նա կոնֆլիկտային իրավիճակ է, լինում իր արձագանքից։ Ինչ ձևի արձագանքի ինքը։ Չէ՞։ Կարող է ասել սա կյանքը բարեհամբույր հարևան է, բայց մի հատ իրավիճակը ստեղծում մեկեր իր իրական երեսը ցույցա տալիս։ Համաձայն եք, ագրեսիվությունը, այն ինչ որ ութը տարի չէր ասել քո համար, արդեն հազիվ առիթը ստեղծել է ասել, հասկանում եք, հնարավոր է, ու իրա, այնով է, հա, արի սետ, երևում է, թե ով ով է իրականության, ունեմ ես բաներով կարող ենք իմանալ, խաղը, խաղ պիտի խաղանք, ուրեմն խաղա թե ինչ է, հիմա այսպիսի մի բան ասեմ, ավելի հարմար կլինի, որ դուք իրար կողք նստած լինեք, Հայապի ջան, մադիտներ կդաս իրանց, մադիտներ, այս թղթերը լա բաժանեք, երկու հոգի, մեկ երկու, որպեսի չտեղափոխվենք, ուրեմն իրար կողք նստած մարդիկ, երկու բաժանում, մադիտներն է դու, զուրկին միատ, այո, հետ այո, հավ որ մինչ էր հետի լսեք, ուրեմա որնա շտիրը, արի վերասան ասպետ, արի ստեղ, արի աշխարի չեմպիոն, վերասան ատով է եկը մեկը մետում։ Շատի լսեք, ուրեմա ձեր խրտին է սաղի մեջ, կամ ես վարժության մեջ, երկու ռոբեի ընթացքում, բաժանված զույգերը իրար հետ գրում եք 10-ը ընդհանուր, որ երկուսն էլ ունեք, այսինքն ինչ կարող է, նայեք, թե կարա սոցիալական, ֆիզիկական, նույն թվով հատկանիշներ, հետո կդամ ժամանակ հակառակ կամ տարբերող հատկանիշներ կգտնեք, ուրեմն հարցրու ենք ու։ Գրանք գրանք երկուսել ինչ է սիրենք։ Այսինքն։ Այսինքն առարգայովանք։ Հա, օրինակի համար սերմս գեստ ենք սիրում հարցրում։ Հետի ձեր ընդհանուր բաննա։ Առավինի։ Արտաքին բաներ գրել, այսպես ասեմ, 10-ը հատկանիշներ, Հետո նույն թվով հատկանիշներ են, որ միմյանցից տարբերն են, ժամանակը գնաց,
հաշվում եմ իրար քննար հա իրար կարակ բանանեք ընդհանուրի դե փորձեք դերեք կա դու գրի 10 ինչը որ կարծում ես որ նման է մի հար մենք իրար նման ենք հա կարակ դու գրի 10-ը 10-ը դու ինչ ընդհանուր բայց առաջինը ընդհանուր է դրա համար քննեք դե արդյոք ասենք ընդհանուր ինչ ունեք իրար հետ ժամանակը կգաստ Yarat gerek. Ha, gerek ki. Asad gerek. Asad. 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 Ha, şampanya lırır mek bolur e, seni elmek verir. Uremen ha, çok bana. Asad gerek ki, İran naman bana. İma ha, garrak. Հակառակն են էլ գրել, թե լայն ինչով եք տարբերվում։ Բայց ես 2 րոպե կտամ ձեզ, լայն ինչով եք դուք տարբերվում։ Օրինակի համար մեկ է տղա եմ ուսա հացի, հետո։ Սե, հեմչե զանգը։ Նկարի մեջ մեկ, մեկ ու մեջ նկարի։ Լավ, իրեմի երեքեք, հիմա քանի որ բան եք արել, առաջի զույգից սկսենք, քանի որ դե կարողա ուզեն գնան իրանք շուտ, չնայած այս վարժությունից հետո դասը կընթանում է, այդպես ասեմ։ Հիմա ուզում եմ, որ նախ ներկայացնեք ձեր ձուկ առաջի զույգը, անունները ձեզ։ Մարգարիտ, Անահիտ։ Մարգարիտ եւ Անահիտը։ Ինչ ընդհանուր բաներ ունեք դուք։ Հիմա տեսնենք ո՞նց եք նկարագրել իրանք։ Ընդհանուր երկուսը սիրուն ենք։ Դիրա։ Սոյո։ Սիրուն աշին գեղեցիկ է։ Հա, այո։ Ընկերասեր, համար, հմբոս, բարի, խելացի։ Գերը որ ադամից պատճառով երեսը սուրել է։ Դիտանից ու նեճանում է, վրանը մի քիչ կարստում։ Չէ, բար երկուսից նա ուրել է։ Չէ, մենակ Եկի տարբերությունն է։ Չէ, նման։ Բայց ինչո՞ւ եք նման։ Հա, լավ, լավ, լավ։ Ադամ ու Եվա ստայլ նման են։ Հետո։
Մենք բնավորություն ունենք։ Այսինքն։ Ինչ ինքը քսիր է դես։ Դա ոչ է գեյա։ Հայա դեղա։ Շատ ուտող սուշի չենք սիրել։ Շատ ուտող են։ Բայց սուշի չենք։ Լավ։ Ու չենք չաղնա։ Ահա, նստեք։ Տարբերություններ։ Ինչ դա ռեկլամը քաչելն է, էլի նստեք։ Մյուս երկուսը ընտրեմ, հա։ Մենք քերենք։ Դու քույրեր եք։ Ուրեմն ո՞նց հարազատ քույրեր են։ Ուրեմն ո՞նց հարազատ քույրեր են։ Մենք սիրում ենք սև գես։ Սև են ապրում։ Լսենք էլ երեխեք։ Երկեր լսել ենք սիրում քեսնավիր գես։ Երկուսս բարել ենք սիրում։ Բար ենք հաջողակ։ Երկու բարող։ Սև ապրում։ Քինո նայող։ Մասնակցել միջոցառումներին։ Հա։ Ձեր բերել նոր ընկերներ։ Որաբես ասում լավ։ Ակտիվ համացանց։ Ածը հիմա գործողությունները ասում, ես որակները, հատկանիշներ ասեցի։ Հատկանիշներ հատներ։ Սե հատներ։ Միշնա հասարեն։ Մեկ ու։ Ինչ եք։ Միջահասակ։ Միջահասակ եք, հա։ Այդի տարբերությունն արդեն, այդի ընդհանուրը դի ասեց։ Այս ասեք տարբերությունը։ Մենք տարբեր ենք հնավորությամբ, մտածելակերպով, ձեռագրով, ճաշակով, տարիքով, մազերի գույնով, իրամենից։ Իրար հակասող բաներ եք ասում, գիտեք, ձեր մի բան ասեմ։ Ոչ կարա հնավորության տարբերն եք, ճաշակով տարբերն եք, բայց երկ եք օրինակ։ Ես չեմ երկեր։ Ես երկեմ գայ։ Ասկերել եք ընդհանուր հատկանի։ Երկեր զրում եք, երկեր լսել։ Հա։ Բայց եթե ճաշակները տարբեր ա։ Մեկը կարող ա ռոք ա լսում։ Մեկը ճաշակ երկի չէ։ Հա մուզիկա, ոչ լեզուն է։ Այստեղ ովքեր են, դուք եք։ Այդոսյան։ Այո, մենք ենք։ Լավ, ասա տենամ։ Ինչո՞վ եք նման։ Ինչո՞վ եք նման։ Ես եկել եմ։ Մազերի գույնով եմ նման, երաշխություն լսելու ցանկություն։ Որ ասի մազերի, ասի մազերի ձևով։ Բանը։ Ուրեմն չեք նման մազերի գույնով, հետո։ Բայց ինքն եմ գիտեմ ենք նման։ Ո՞վ է շատ մազերին գերասեր։ Ճանապարհորդել սիրո։ Հա, սիրո մականավարտ։ Տուրիզմով է զարգացել։ Բայց այդոսան ասել ժողովուրդը բան նկատեց, գիտեք, որ դեմքերով է իրար նման։ Հա։ Չեք նկատել, աչքերով բանը։ Հա, հետա սիրա։ Հետո։ Հետո ասի տարբերությունների։ Նու առաջ հայաց սարդյուրդը հայ եվ աղջիկ։ Հա։ Հա, կապից զգացվես է։ Տարբեր ենք միջի կապեր։ Հոյո։ Հոյո, մազևի երկարությունը։ Հա։ Ուրեմն քթի ձևով միանը սիրում եմ։ Ես գովեց էսա։ Քեն դի բաց չի դա։ Դա գրա փաստը։ Իշխան է ձե։ Զանգա մայրը դեր գնա դի ես։ Ահա։ Աչի երեգում։ Բաց բաց։ Ինքը շփով է ես մի քիչ ինտրավերտ եմ։ Եթե ինչ բառեր կօգտանաս, նա թարգմանի չէ։ Լավ, եղա։ Չո։ Մյուզիկա։ Էգուսը տղա է, դեդի ասկարա։ Ես ինչ չեմ ասկան, ես եմ գրել։ Հա։ Ձեռագրերը տարբեր են։ Զզվծենք որ բացան։ Հա, նրանցում մենք հասած ենք գրել։ Հա։ Չեն կարաշ գտնել։ Հա։ Սենդանը շան։ Միջոք երասեր շոկնով։ Հիմնականում այդ տեսականությունը ուշադրություն դարձրել։ Գույներից սիրում ենք բոլորին, որ հատուկ ինչ կար։ Բազմա գույնաց է։ Հա։ Տարբերություններից աշխարհայացներով ենք տարբեր, ոճային, ներկե ձեռագրով։ Ձեռագրով։ Բազմա վերջը որտեղ է։ Շտաբանա, երկու տարբերություն ենք դա իրենք հատուկ։ Աչիկներ։ Տարբերությունը չկորտոցի։ Մեկ այլ չունի։ Ասեց։ Ոչ, ձերը գան։ Չա, ֆոտոն բարան։ Ահա, ֆոտոն եմ ես ցույց տալու։ Ասա։ Ասա բանները։ Օսանա, օգալենա, այդո։ Լաուրա։
Չէ մասի արդեն ու մասա։ Եթե ունես ու փեսա։ Ասա։ Երկու չեք մոտ եղան աչքեր, երկար մազեր, մեծ աչքեր, մեծ ջերմ բնիկներ չեն։ Դախնք։ Բարակ դատել ասեք ցիրուն աչքեր, բարե, սաղ իրեք հատ բնակ աչքերի վրա Մանուշակակույնը, նույն երկույն ենք սնում, մուշկ կերասեր ու երկուսը կերասեր ու երկուսը ինչ է? Կերասեր ու երկուսը ինչ ես գրել, իրա մասին։ Հետի նմանություն է նա ձեր։ Մնութագրել է, բաս, մնութագրել է անստենք, ուրեմ հետո։ Ընդհանուր բաներ չունեք, ունակ ինգեր ասեր եք։ Չպում եք, լավ, գնացիք առաջ, սաղգավակ և սպիր, արդեն համադրություն, այվ, ասա, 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 նմանությունները, Ենք որ մեզալ ընկերություն մեջ չէր մտնում։ Չէ, նաև ճանապարհներ մեկան։ Նաձեր կասես ուխտի գնալ, որ Հետո Աշադ ասես Եկեր ես ասեր, հար գամա, չամուսատաց Չամուսատաց Ու ամաչքով Նա դերքի դա հետ ամաչքով Մյուսները, առակ անստենք է գեկել, հա? Հա, դու չել մի բան, երկու բան ասեմ Մենակ նմանություն Հա, էր լավա Հայն, Քրիստոնյան Նա չագատ եք, դավ դու պագել է չի երելում։ Հրավ, բաց ասիք ունենք մորում, հա ինքը չունի, հար եսկո մլա։ Ինքը կարում է։ Հա չունի, հա։ Հինչ։ Հոգ համար, այլ անկար։ Երկրորդը բերանքով ենք, սպորտսմեն ենք, գրիացեր ենք, եկյուրեցացեր ենք, նեղացքոտ, պետեք սիրեք։ Նեղանուկ է բրուսկին է սիրում, հետո ասա։ Հիմնական տարբերություն է հետե։ Համազերի գույն է։ Մեկը Ռապոնա, մեկը Ալեքսը։ Լավ, Ալեքսը։ Մեկը է դուք։ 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 Մեկը է դուք։
Քոյտա Այո, ես եմ արդեն։ Ընդհանուր բաներ։ Երկարամազ ենք երկուսս էլ, շատ ահոս ենք, շոկոլադաս ենք, ակտիվ ենք։ Երկաս այդենք, խելացի ենք։ Շականակագույն աչքեր ունենք երկուսս, դերասան ենք ինչու ոչ։ Մենք վաստակիցներ, մենք կյանքով ենք։ Էդո։ Կյանքով լեցուն ենք, բարի ենք եւ երկուսս էլ ուսանող ենք։ Իս վատ բաներից տարբերությունն է ցավը։ Գրել ենք, որ ինքը բոլորը ես ճաշեմ, ավելի։ Այդ նմանություններն էին, հիմա տարբերությունները։ Ես սիրում եմ շուտ աշխինանալ, Մարգարիտան ոչ, Մարգարիտան խրովկան է, իսկ ես ընդհանրապես քեն պահել չեմ սիրում։ Քեն պահել, բայց խրովկան հատորը ես սիրում եմ գինավոր հագնվել Մարգարիտան ավելի Սերի Սերի մեջ ես սիրում եմ կորստեր շատ անել իսկ նա այդքան էր աշխատել չես հավաք է որոնք են կենցաղային կորստեր չի սիրում Մարգարիտան հատան գործերը չի սիրում դան մի խոսքով էսի շտերություններ եկի բարը լավերով է ապակա հացների Հա հետո հետո ես իմ եմ ընթերցել այս քանը չի ես նայեցի գրքին նայում ես մենակ չես լավ հա հետո Հա դու ով ես Արդյունքում նա ադամնաբույժները վախենալու են Չէ՞ դենց է Համաձայն եք Ո՞վ է սիրում ադամնաբույժի մոտ գնալ Ես արդեն սովորել եմ Սովորելուց բան է բայց ես
Էնքան էլ չեմ սիրում, բներեք։ Լավ, երեխեք ջան, հիմա ես կուզեի, իհարկե դու նայեմ միակ, աղջիկ ջան։ Ես օգուտը ձեր ո՞նց ասել ուսավոր ա։ Ես քո մտայլի բայլը։ Քրակ գուշակեք որը որն է։ Ես նկարել են։ Հավասին նկարել հա։ Քույր սկայքեր։ Չա, ես նկարել եմ։ Հա, դեպի։ Բանը նկարել։ Ինչու մեմներ ունի վագի։ Հա, դու բանալի դրեմ ովա։ Ուրեմն, նեսեք, սեր, ուրեմն բնորի նա գդա տված նկարի, որովհետև պեպեններ կա, նա արմեն չկա, ասմա տոնալի ենք սե վերացելա։ Ուրեմն ֆիզիկականը կարող է ինչ-որ փոփոխությունների չէ, ենթարգենք այն ժամանակ ասեցին։ Լատուի նայեմ, լավ, գեղեցիկ նկարներա։ Հա։ Հետո մի գնա ապեք նկարները, նայեք։ Ձեր կարծիքով այս երկուսից որը որնա։ Նարենա։ Այո, նարե ես Սոֆի։ Ձեր նկարները չեք շշկրի 100%։ Բլոգներինք նկարած, միշտ ուստի քանի որ Տիանանց ոսա բար պատրաստ կտարանեք, նկարենք։ Հա, շատ Շատ լավ, լավ ուրեմն նկարագրել եք իրար ոնց որ միանգամից։ Նայենք, փորձենք։ Մեկը ոդեր չունի։ Բայց հետադրում եմ, որ ես դու ես, հա՞։ Ուրեմն ճանաչեցիք ես։ Ճաշը։ Հա, դու ագնոս դերում ես դրա բար, հասկացա։ Սիրում եք նկարը։ Բայց տեսեք, որ ճանաչում ենք։ Մուշեն ջան, քեզ էլ եթե ճիշտ եք նկարել, թե չեք նկարել դուք։ Նկար չունեք։ Կա նկար։ Հա, բայց չեք համաչում, նկարները լավ բան է։ Այո։ Կտրեմ նկարները ներկայացրեք։ Ինքնանկարները ներկայացրեք։ Այո։ Ոայ քուարա։ Ես ի՞նչ նման են նկարել։ Էսով ա։ Ես Տիգրանն ա։ Տիգրան դու քեզ ես նկարել, թե հակառակն ա եղել։ Բայց շատ գեղեցիկ նկարել եք։ Հեսա, նայիք իմանաս։ Չէ, Երեն վերջինն է Տիգրանը, Տիգրան լա էլի։ Դիտե չես ելում, նայիք ինչ նման են նկարել։ Էսի պիտի պահեմ։ Հա։ Էս կտավը լավն է։ Հա, տեսնեմ։ Որտեղ նմանանս ես։ Ռավսիկ։ Ահա։ Ումնա։ Ես եմ, ես իքնա։ Ռավի ռավսիկ, նայ դու նման ես։ Ոչ գա, ոչ գա։ Քեշ տղեն, ուրախ բազերով։ Գուցե մենակ գոնե։ Քեդա քրքիրա։ Սամ դես։ Էսը լավնա, ապան։ Հա։ Բայց ալեքսես։ Ես ու նկարնա։ Բայց դեպքեր իրար նմանա։ Մերկի դելուկ նա բերակ նկարած։ Ես ինը բարում լոգտ ենքը։ Ոայ ալեքս։
Asla bir ne görmüyorum. Hep Fransa camadan geç. Hayır, edebilir daha. Daha ne var? Ese pahin kalık. Dab. Ese nayın çoğla. Sen kokken ne dedi? Amerika'nın. Yeni nayın. Hatice mi ki motor mama nedir? Ha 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 ucuz mağazıyla çıka ha anuşu dinleme ana naik naik gerekli can anuşu dinleme an çi ana motor cıraylatır mamanır değil ehem tabi grepçi de gavere naik elenin o arkacık eso var es arkacıyım de gavelin küçük gidemeyeceğim de gavere ya ben küçüğü zıtesin karoverde ito gidemeyeceğim de gavere esi lav gavafar es میت کے لاو ہے آس پا ترہ ماں بانو چھنے دورے سے گاو ترہ سے گاو ہے زیادہ تھی مارگاریٹا ہی نو با تویس نگ نمانا مارگاریٹا ہی ہاں اوکی نمانا آئیو وائی ہاں لاو نکارے آسویم نکاری چھا اوڑے من جوگو بو جان یہ سیرک نکار استغیث اشکان هست تا چوس نگار میگه گاغا پاراگان نه گاغا پار نه لاف و من هشیره که چوس نبرم نه یه کار دنبه بود آرژانیا اسمی نگاری چه بود ولی اونا گه سفر نایتی هست تا اما تاینک هلان تو نایست نگار باز خنثم هست تا Ուրեմը մյուսը, որ հրամտ է նգարել, մի քիչ բանը, ուրվ ասեմ, դենց ասեմ, Մարտին լութերին անման, բայց եվ որ նարիմ եք դարձակ տիգրանին, համաձայնիք որ, տիգրան միրով էլի, Մարտի կեշ է դենում է դեմ է, համանություն կա չէ, համաձայն Մարգարիտան էր անման կողքից ազմի ասը տարի էդը մարդը նավանը կար են աղջիկը հետո գնվիր եմ ես մեկն է գիտեք ինչը դուրս է գավ կաղափար ասինք էրեն էդ խրով էր մենակ իրաստվեր նանը կար է գոյություն Չիր կա բան չի, բայց ստանակ, ավրեք ես որվա այդ բանի համար, ուրեմը նայեք, երեխեք, մենք տարբեր կարող ենք ընգալել, մենք ես մյուսին, տարբեր ընդուրնել նաև մենք ինքներ ես մեզ, կսեք ինքա դուք ես որ բան էր ասիք, մենք Ես վիզիկականի մասին խոսելուց առաջի դասին մի բան եմ ասեք, եթե բոլորս որինակ լինենք իրար նման, կեղեցիկ չեր լինի, պատկեր աստում եք բոլորս իրար նման եք, ուր վրում եք ամեն ինչ, ամեն ինչի իրար նմանա, բազմազանության մեջ է առարջության գեղեցկությունը Եվ ընդ որում կարանք տարբեր լինենք, մեկ իքիտը մեծ, մեկ իր փոքր, աստված ոնց որ տվելա, բայց մենք պիտի գողանանք աստծուց, շնորհակալ պիտի լինենք, որ մենք կանք և մենք այդպիսին ենք, հավատացեք ինձ, որ մարդիկ ձեր ֆիզիկականը չեն տեսնում, իրանք տեսնում են, բայց մի անգամից իրանք ձեր ֆիզիկականը չեն ֆիքսում, եթե դուք ուշադրություն չդարձնեք այդ մարդկանց ձեր ֆիզիկականի վրա, որինակ ես չաղ եմ, չէ՞, սկսում են ուշադրություն դարձնել, որ դու չաղ ես, ինչև այդ մարդիկ ուշադրություն չեն դարձնում, հավատացեք ինձ, քիթս մեծ ա, մարդիկ մինչև որ դու դրա մասին չեք խոսում, չեն ասում դրա մասին, ոչ էլ մտածում են դրա մասին, իրանք ընդհանրում են նայում և առաջնային այդ բանը, իսկ ճանաչող դրանից հետո գալիս ա, եթե ընկերանում եք, իրանք ուրիշ բան են տեսնում արդեն, չեն նայում այդ արտաքինի, այդ ինչ-որ բաներ, որ դուք թերություն եք համարում, դա թերություն չի, Աստված ձեզ ստեղծել է այդպես, ուրեմն դուք կարող եք ընդունել դա և հաշտ ապրել,
կարող եք համառավատ նրանք, որոնք դուք չեք կարող փոխել։ Իսկ ականջները ցենց անպայման պետք է օպերացիա անեմ, փողը չունեմ։ Չեմ կարող փոխել։ Հիմա կարամ ես ասեմ, թե ճգո ապրեմ։ Օրինակ իմ հոր ականջները լավ բան է, իմն էլ փոքր ժամանակ չգնեմ, փոքրինը։ Ես էլ քիտես մի քիչ ծուրը անի, որ ուշադի նայեք, այ միչե մի չեք նկատել։ Նկատել եք։ Չնա ուշադի նայեք, ժողեք որ ծուրը իրականում։ Իմը։ Ինչա։ Քիտը։ Այո։ Եթե ուշադրություն դարձնեք, կտեսնեք հիմա։ Եսի ասեցի հաջորդ անգամ գգակ ծուր քիտես կտեսնեք երևի։ Հիմա նայեք ինչ եմ ասում։ Մենք պետք է այնպես անենք, որ մեր արտակին ինչ որ մենք ունենք, ինչ որ մենք ենք, մենք ջանը ուրախանանք, որտեղ Աստվածը տվել մեզ այդ եւ հաշտվենք մեր հետ։ Այդ ինքնահաշտեցումը շատ կարևոր մի բան է։ Դրա վրա դրանից է եւ դա հիմնված է սիրո վրա։ Թե դու ինչքան ես սիրում Աստծուն, վստահում իրան։ Իմացի, որ Աստված քեզ եթե այդպես ստեղծել է, գա ժամանակ, որ ինքը որոշակի մտադրություն եւ պետք է որ դու այդպեսին լինեիր ֆիզիկական իմաստով։ Այդ մտադրությունը կիրագործվի քո կյանքի մեջ։ Այս ֆիզիկականի մասին էսքանը։ Շնորհակալ ենք հարցերս ուսում տոս։ Չէ, կարողam ես արդեն։ Մենք վերջացացինք, գնում ենք։ Ուրեմն հիմա ոդկի կտենանք, մենք բոլորս։ Եվ քանի որ մենք այս վերջի 3 դասին մի բան ենք ասում, մի աղոթք ենք ասում, քանի որ մենք ֆիզիկականից գոհ ենք ասում, ասում ենք փառք քեզ Աստված, փառք քեզ ամեն ինչի համար Տեր, փառք քեզ։ Ուրեմն եկեք խաչ անենք եւ ասենք այդ աղոթքը. Օրնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, փառք քեզ Աստված, փառք քեզ ամեն ինչի համար Տեր, փառք քեզ։ Փառք նաեւ այս օրվա համար։ Ողջերեք, լավ եղեք։ Հաջորդ անգամ սոցիալական ոլորտին կսկսենք անդրադառնալ։ Mi u tune, uja horer ta havor, mek ang mek sir, u mek hoki, mes mi azulok, mi azulok.